Առավել զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք մեր ջամփինգեր թեմատիկ քննարկումների շարքը, ուրեմն այսօր նորից խոսելու եմ Ալեն Սիմոնյանի մասին, իր վարքագծի մասին և իր արած քայլի հետևանքների մասին. Գիտեք, նախ պետք է ասեմ, որ Հայաստանում իշխանավորները հղփացել են հատկապես վերջին տարիներին և իրենց լկտի են պահում, որովհետև լավ գիտեն, որ Հայաստանում ամենաաղմկոտ թեման ապրում է առավելագույնը 2 օր, 48 ժամ, իսկ հիմնական են թեմաները 24 ժամից, եթե անգամ բոլորը չեն մոռանում, ապա արդեն մարդկանց հետաքրքիր չի, այդ թեմայի մասին այլևս չեն խոսում, և հենց այդ հետաքրքիր չլինելն է, որ իշխանավորներին դրդում է կամ խրախուսում է ավելի սանձարձակ վարքագիծ ունենալ, որովհետև Հայաստանում այնպիսի իրադարձություններ են տեղ ունեցել, որոնք այսպես տարիներով, ամիսներով քննարկման առիթ կդառնային տարբեր ֆորմատներով, տարբեր հարթակներում, մարդիկ կարծիքներ կասեն, ի վերջո կգային լուծումների, հա, օրինակ ազգային ժողովի նախագահ թքել է քաղաքացու վրա, անընդհատ այդ քննարկումները կբերեին նրան, որ լուծում կգտնեին, որով չնայած այդ լուծումը կա քրեական օրենսգրքով այս պահին էլ, բայց կոնկրետ իրավիճակի համար լուծում կգտնեին, և այսպես տասնյակ խնդիրներ, հարյուրավոր, հազարավոր խնդիրներ հանրային քննարկումների արդյունքում գտնում են իրենց լուծումը, հանրությունը պարտադրում է այս կամ այն լուծումը գտնել. Հայաստանում մարդիկ աղմկում են, մի օր դժգոհում են, հետո մոռանում են այդ թեմայի մասին կամ իրենց այլևս հետաքրքիր չէ այդ թեման, և ցանկացած խնդիր լուծում չի գտնում, լուծում չի ստանում, որովհետև չի հասնում այն տրամաբանական փուլին, որ մարդիկ առաջարկեն այդ խնդրի համար լուծումներ, որ իշխանությունը ստիպված լինի այդ լուծումները գտնել. Ալեն Սիմոնյանը այդ աղմկահարույց դեպքը, որը եթե որևէ այլ երկրում լիներ, ուղղակի քրական գործերով շատ ծանր հետևանքներով կավարտվեր, հա, ոչ միայն Ալեն Սիմոնյանի, այլ նաև իրեն իր թիմի անդամների համար. Իսկ Հայաստանում ավարտվեց Ալեն Սիմոնյանի անդեմ ինչ-որ տեղ նաև իր արարքի վրա հպարտացող հայտարարության, որովհետև ինչ է նշանակում մի կողմից արարքի համար ներողություն խնդրել Հայաստանի քաղաքացիներից, մյուս կողմից շնորհակալություն հայտնել են քաղաքացիներին, ովքեր այդ արարքի համար իրեն աջակցել են։ Ընդվում ստացվում էր, որ արարքի համար էլ ներողություն չէր խնդրում, այլ որ այդ արարքը մարդիկ տեսել են։ Ես դրան այս սկզբում ասված մոտեցման հակառակ ճանապարհով եմ գնում, որ եթե կա խնդիր, անդադ պետք է դրա մասին խոսել, այո, ես այսօր էլ խոսելու եմ Ալեն Սիմոնյանի վարքագծի մասին, որովհետև դա բերելու է շատ ուրիշ հետևանքների, հա, եթե հանրությունը չի ստիպում Ալեն Սիմոնյանին պատժել, իշխանության մյուս ներկայացուցիչները իրենց ավելի վատ են պահելու մի կողմից, մյուս կողմից փաստորեն արդեն իշխանության համար ուղիղ շարքային քաղաքացին է արդեն թիրախ։ Ես չգիտեմ, ովքեր կհիշեն այդ թողարկումը, թե ոչ, տարիներ առաջ 2019-ին էր կարծեմ, 5-րդ ալիքի եթերում, երբ խոսում էին քաղաքական բռնաճնշումներից, քաղաքական գործիչների, ընդդիմադիր գործիչների նկատմամբ բռնաճնշումներից, ես այն ժամանակ էլ այն մտքին էի, որ իշխանությունները ատելության խարույկ են վառել, հա, և այդ խարույկի համար անընդհատ ցախ է պետք, որպեսզի կրակը թեժ պահվի, դե ընդդիմության գործիչներն ու նրանց առնչվող թեմաներն էլ անսպար չեն, անհնար է անդադ այդ խարույկը թեժ պահել, որ իշխանությունը մնա իրենց ձեռքերում,
Ես այն ժամանակ էլ ասել էի, որ գալու է ժամանակ, որ այդ խարույկի ցախեր են դառնալու Փաշինյանի թիմակիցներ, որոնք արդեն իրեն պետ չեն, մենք այդպես թիմակիցներ տեսել ենք, եւ ամենավերջում դառնալու են քաղաքացիներն իրենք, եւ բռնապետությունը հենց այդ տեղը նաեւ վերջնական իր ձևավորումը ստանալու, որ արդեն քաղաքացու, շարքային քաղաքացու, որը քաղաքական այսինքն քաղաքական ուժ չէ, որը իշխանության չի ուզում գա, որը Փաշինյանի աթոռը չի ուզում վերցնի, բայց արդեն Փաշինյանի համար դե իշխանության համար արդեն ինքն է թիրախ դառնում, որտեղ ուրիշ թիրախներ արդեն չկան։ Մենք արդեն հասնում ենք դրան, որ Փաշինյանը, Փաշինյանի իշխանության համար Ալեն Սիմոնյանի ձեռամբ թիրախ դարձավ շարքային քաղաքացի։ Եվ սա այն պարագայում, երբ Նիկոլ Փաշինյանը 2018-ին հայտարարում էր, որ Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա, որ ինքը 3 միլիոն վարչապետից մեկն է, վարչապետերից մեկն է։ Բայց հետաքրքիր է, որ հասել ենք, եւ Փաշինյանը պնդում էր, որ իշխանությունը դա ժողովուրդն է, որ ժողովրդին է պատկանում իշխանությունը, որ բարձրագույն իշխանությունը ժողովուրդն է, որ իրենք ծառաներ են, հա, Ալեն Սիմոնյանի միջադեպով ստացվեց, որ ծառան Հայաստանում իրավիճակ է, երբ ծառան թքում է տիրոջ վրա, այսինքն Նիկո Ալեն Սիմոնյանը թքել էր վարչապետերից մեկի վրա, էլի այդ 3 միլիոն։ Իհարկե այստեղ կարող են խաղարկել այն, որ այդ երիտասարդը Հայաստանի քաղաքացի չէ, բայց ես հետաքրքրվեցի, իմացա, որ մարդը ընտանիքով է տեղափոխվել Հայաստան, այստեղ գործ է հիմնադրել եւ երկար ժամանակ է սպասում է քաղաքացիության, իշխանությունները ձգձգում են այդ ընտանիքին քաղաքացիություն տալու հարցում։ Այնպես որ այդ թեման այդքան էլ դեղին չէ հիշատակել, որ ինքը Հայաստանի քաղաքացի չէ։ Այսինքն Ալեն Սիմոնյանը թքեց 3 միլիոն վարչապետերի վրա, Փաշինյանի հայտարարած վարչապետերից մեկի վրա, եւ ստացվեց այնպես, որ Ալեն Սիմոնյանը չպատժվելով իրականում թքեց Նիկոլ Փաշինյան վարչապետի վրա, արդեն իրական վարչապետի վրա։ Ինչու? Որովհետեւ տեսեք, ի սկզբանե ակնհայտ էր, որ Ալեն Սիմոնյանին պատժելու ցանկություն ունի Նիկոլ Փաշինյանը, եւ ես գիտեմ, որ քննարկում էին թեկնածուներ, ով կարող է փոխարինել Ալեն Սիմոնյանին։ Փաշինյանը դիտարկում էր երկու անձի՝ Արթուր Հովանեսյան եւ Վագն Ալեքսանյան։ Երկուսի դեպքում էլ դիտարկման հիմնական առիթը հանդիսացել էր այն, որ սրանք քաղաքականապես այնքան ապաշնորներ են ու որևէ հենարան չունեն, որ դժվար Փաշինյանի համար ապագայում խնդիրներ ստեղծել։ Այս տեխնատուների հարցն էլ էր քննարկվել, եւ որ ամենակարևորն է, հետաքրքիր է, որ այս քննարկումը, այս մտքին ես եկել եմ մի ընկերոջ հետ քննարկման ժամանակ, բայց շատ հետաքրքիր բացեց այդ ամենը Մանուկ Սուքյասյան, ինտելեկտուալ Հայաստան կուսակցության ղեկավար, մեր աղավարում, երբ անդրադարձավ Տեր-Պետրոսյանի հայտարարությանը։ Տեսեք, իսկապես Հայաստանում բազմաթիվ առիթներ եղել են, որի առնչությամբ Տեր-Պետրոսյանը կարող էր հայտարարություններ անել, բայց լռել է Տեր-Պետրոսյանը, որում ասում են առողջական շատ ծանր վիճակում է, եւ նաեւ հասկանալի է, թե ինչու շատ հարցերով կարող է լռել։ Բայց Ալեն Սիմոնյանի հարցով խոսեց, ընդ որում խոսեց պահանջով, որ Ալեն Սիմոնյանին պետք է հեռացնել, պրոցես պետք է սկսի։ Եվ Մանուկ Սուքյասյանը դա բացատրում էր սրանով, որ Տեր-Պետրոսյանը իր այս քայլով փրկել է Ալեն Սիմոնյանին, քանի որ քննարկում է եղել Ալեն Սիմոնյանին հեռացնելու, Տեր-Պետրոսյանը լավ իմանալով, որ մի բան, որ ինքն է առաջարկում, Նիկոլ Փաշինյանը երբեք չի անի, ոչ թե նրա համար, որ Տեր-Պետրոսյանից ավելի լավն է, այլ որպեսզի չհաստատի այն խոսակցությունները, որ ինքը Տեր-Պետրոսյանի ժառանգորդն է քաղաքական։ Դուք հիշում եք, անգամ Արցախի հարցով Տեր-Պետրոսյանը
խոսել էր հանդիպան հնարավորության մասին Նիկոլ Փաշինյանի հետ, Նիկոլ Փաշինյանը ասել էր գնամ հանդիպելու, որ ինչ իմանամ։ Իսկան այս շատ մերժողական է Տեր Պետրոսյանի նկատմամբ տրամադրված, հասկանալի է, որովհետև ինչ որ իմաստով Տեր Պետրոսյանն է քաղաքականապես իրեն ծնել, եւ որպեսզի ինքը իր հեղինակությունը պահի, պետք է ուսուցչին սպանի իր շրջապատում, իր հոգու մեջ, իր սրտում, հա, քաղաքական ուսուցչին եւ քաղաքական իմաստով սպանի։ Եվ պարզեր, որ Տեր Պետրոսյանի առաջարկը չէր անելու Նիկոլ Փաշինյանը, ես համաձայն եմ Մանուկ Սուրքյասյանի հետ, եւ Տեր Պետրոսյանը չէր կարող սրա մասին չհասկանալ հայտարարություն անելուց առաջ, հա։ Ինք կարող էր իհարկե գնահատական տալ, բայց երբ որ պահանջում է հեռացնել Ալեն Սիմոնյանին, ապա դա նշանակում է, որ ինքը իրականում ցանկանում է ուղիղ հակառակը, որ չհեռացնել Ալեն Սիմոնյանին, որպեսզի իր խոսքի, ի հակառակ իր խոսքի, Նիկոլ Փաշինյանը պահի Ալեն Սիմոնյանին գոնե ինչ որ ժամանակով, մինչև Տեր Պետրոսյանի ասելու հանգամանքը արանքից դուրս կգա։ Այս ամեն ինչը իհարկե խոսում են այն մասին, որ Ալեն Սիմոնյանը հեռացման հարցը եղել է Նիկոլ Փաշինյանի մոտ, եւ դա շատ լուրջ քննարկման է դրված եղել։ Վագն Ալեքսանյանը իհարկե ասում իրենց խմբակցությունում նման բան չի քննարկվել ազատության եթերում, բայց հիշեք, որ դրանից մեկ օր առաջ Վագն Ալեքսանյանը ասում էր, որ Աշոտ Փաշինյանն էլ ծեծել են։ Այնպես որ այդքան անլուրջ պետք է վերաբերվել դրա պնդումներին։ Հա, ես նախորդ եթերներից մեկի ժամանակ ասել էի, որ Փաշինյանի համար նաև խնդիր է, որ Ալեն Սիմոնյանը օգտագործել է իր ընտանիքի անդամի հանգամանքը, Աշոտ Փաշինյանի հանգամանքը, եւ դա չէր կարող անպատիժ մնալ։ Եվ ինչև է, էլի չվերադառնանք այդ քննարկմանը, եւ ասենք, որ կրկնվենք, որ Ալեն Սիմոնյանի չպատժվելով, հա, արդեն ստացվում է, որ ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցողը թեքեց արդեն վարչապետ, այդ 3 միլիոն վարչապետներից հենց այն մեկի վրա, որը վարչապետի աշխատավարձ է ստանում, հա։ Սա անհետևանք չի մնա իշխանության ներսում։ Իհարկե ես սրա համար ինչ որտեղ կարող եմ նաև ուրախ լինել, որովհետև Ալեն Սիմոնյանը, գիտեք, ցանկացած հակամարտությունում, երբ այս կողմը չի ոչնչանում, ավելին կարողանում է իր դիրքերն ապահովել, ապա ինքը ավելի մեծ հնարավորություն է ստանում ավելի մեծ մարտահրավեր նետելու Նիկոլ Փաշինյանին, հա, մյուս կողմին։ Եվ տեսեք, ԿՊ-ում տեսան, որ Նիկոլ Փաշինյանը չնայած իր ցանկությանը չի կարողանում պատժել Ալեն Սիմոնյանին, ինչ որ հանգամանքներ կան, որ իրեն խանգարում է, դրան էլի չվերադառնամ, խոսել ենք դրա մասին։ Եվ այս թքելու պատմությունը բերեց նրան, որ ըստ էության ԿՊ-ի ներսում ձևավորվեց երկրորդ թևը, դա Ալեն Սիմոնյանի թևն է։ Ես չեմ կարծում, որ շատ այնպես ԿՊ-ականներ են հարում այդ թևին, բայց այնուամենայնիվ ձևավորվել է հստակ կենտրոն Ալեն Սիմոնյանի գլխավորությամբ, գուցե չհայտարարված կենտրոն, հա, որի նկատմամբ Նիկոլ Փաշինյանը չի կարողանում որոշում ներկայացնել։ Տեսեք, բոլորի նկատմամբ սրան հանում, նրան դնում, սրան բերում, նրան տանում, բայց Ալեն Սիմոնյանը չի կարողանում։ Եվ սա գնահատելու են նաև դրսի խաղացողները, ես կարծում եմ արդեն գնահատել են, որովհետև դուք հիշում եք, որ մեր հրապարակումներից մեկում էլ ասում էր, որ ռուսական որոշ շրջանակներ կարծում են, որ Նիկոլ Փաշինյանին փոխարինելու հարմար թեկնածուի Ալեն Սիմոնյանը, ես չեմ ասի վերջնական որոշում էր, բայց ինչ-որ շրջանակներ կային այդ առումով։ Եվ հետաքրքիր է, տեսեք, հակառուսական հիմնական հայտարարությունները Լավրովին պատասխանելու շատ ոչ էթիկական ձևով եւ այլ պատասխաններ տալու Ռուսաստանին, Փաշինյանը հանձնարարում էր հենց Ալեն Սիմոնյանին։ Ինչու՞, ես վստահ եմ, Ալեն Սիմոնյանը իր ցանկությամբ չէր դա անում։ Փաշինյանը հանձնարարում էր Ալեն Սիմոնյանին, որպեսզի փչացնի այն կապը, որ ինքունի ռուսական շրջանակների հետ։ Պետք է ասեք, ասիկան
Ալեն Սիմոնյանի համար Մոսկվայում լոբինգ անող այդ խումբը գնա եւ Պուտինի մոտ ասի, այ Փաշինյանին կարող ենք փոխարինել Ալեն Սիմոնյանով, ինքը պարզ է ունենալու այլ տեղեկատվություն Ալեն Սիմոնյանի այդ հայտարարությունների մասին, եւ այդ լոբինգ անող խումբը եթե անգամ համարձակվի այդ պարագայում էլի խոսել Ալեն Սիմոնյանի մասին, առնվազն տապալվելու է իր փորձերում, հա։ Ես գնահատում եմ այս առումը, որ Փաշինյանը հետաքրքիր քայլ արեց, այսինքն տալով Ալեն Սիմոնյանի տեքստեր հակառուսական, որոնք նա ասում էր այս կամ այն եթերում, չեզոքացրեց, կամ առնվազն ինչ-որ փուլում չեզոքացրեց Ալեն Սիմոնյանի ռուսական հավանական թեկնածու դառնալու պահը։ Ես չգիտեմ ինչքան ժամանակով այդ խումբը, որը աշխատում է Ալեն Սիմոնյանի օգտին, կարողանա, չի կարողանա ոչինչ անել, բայց ակնհայտ է, որ այս փուլում իրենք պարտված են, եթե փորձեն Ալեն Սիմոնյանի համար Մոսկվայում ինչ-որ վերի նեշոլոն, ավելի վերև գտնվողների մոտ լոբինգ անել, բարեխոսել։ Բայց այս միջադեպով, երբ որ Փաշինյանը պարտվեց, Փաշինյան Ալեն Սիմոնյան հարաբերություններում արձանագրվեց 1-1 հաշիվ, այսինքն հիմա էլ Մոսկվայում տեսնում են, որ ներքին հարցերում Ալեն Սիմոնյանն այնքան կա, որ ոչ միայն Մոսկվայում, այլ Վաշինգտոնում, Փարիզում, Բրյուսելում, տարբեր մայրաքաղաքներում, Թուրքիայում, հա, Անկարայում, որ ներքին հարցերում Ալեն Սիմոնյանն այնքան կա, որ կարող է անել քայլ, եւ Փաշինյանը կարող է ուզել իրեն պատժել ու հնարավորություն չունենա դա անել, այսինքն սա խոսում է Ալեն Սիմոնյանի ձեռքին ինչ-որ խաղաթղթեր ունենալու մասին։ Բայց գալով ամփոփանը, սիրելիներս, ես պետք է խնդրեմ այս թեման աչքաթող չանել, ինչու, որովհետեւ եթե սա իրենք մարսեցին, հաջորդ հարվածը ավելի ծանր է լինելու քաղաքացի ուղղությամբ, քաղաքացիների համար շատ ավելի դժվար է լինելու իշխանության դեմ խոսել։ Ոմանք ինձ ասում են, որ Ալեն Սիմոնյանին թուլացնելով օգնում ենք Նիկոլ Փաշինյանին, ես իրականում թքած ունեմ եւ Ալեն Սիմոնյանի եւ Նիկոլ Փաշինյանի հետաքրքրությունների վրա։ Իրենք մեզ համար, շատերի համար կարծում նաև հավասարազոր մեղավորներ են, Ալեն Սիմոնյանը ոչնչով առավել չէ Նիկոլ Փաշինյանից, Նիկոլ Փաշինյանը ոչնչով առավել չէ Ալեն Սիմոնյանից, իրենք իրար արժանի են, թիմակիցներ են, ընկերներ են, ինչպես Ալեն Սիմոնյանն էր ասում։ Թեման անընդհատ պետք է քննարկել, որպեսզի լուծումը գտնվի հակառակ պարագայում, քաղաքացին ոչ թե տուգանքի մատերիալ է դառնալու, ռասխոդի մատերիալ է դառնալու, եւ սա Հյուսիսային Կորեայի կամ ավելի վատ բռնապետության ճանապարհով գնալու քայլերից մեկն է, կամ մի քանի քայլերն են, որոնց չկանգնեցման դեպքում քայլերն ավելի արագանալու են։ Քաղաքացիները պետք է ցույց տան, որ սա իշխանությունները չեն մարսելու։ Լավ, մնացեք, հանդիպենք, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին։ Այսքանը, ցտեսություն, լավ աշխատանքային օր բոլորիդ։